Հայաստան, Սյունիքի մարզ, քաղաք Կապան, խոշոր եղջերավոր անասունների ֆերմա, խոզաբուծարան, մանր եղջերավորների մորթման արտադրամաս, մսամթերքի կաթնամթերքի գործարան, Lamax Group. Խոշոր եղջերավոր անասունների ֆերմա, տարածքը 9.8 հեկտար, ունի 8 կացարան, կթու գովերի, կապովի, եվրոպական ստանդարտներով կացարան, կթարան, 0-3 ամսական հորթերի կացարան, բտման հորթերի կացարան, 3-6 ամսական հորթերի կացարան, ազատ հորթերի կացարան. Անասնաբուծական գործունեությունը Lamax Group-ը սկսել է 2007 թվականին։ Առաջինը Lamax ընկերությունն էր, խոշոր եղջերավորների ֆերմայով։ Գործունեության 7 տարիների ընթացքում ֆերման արդեն 3 անգամ ավելացրել է անասունների գլխաքանակը։ Խոշոր եղջերավորների գլխաքանակի աճը 2007-ին անասունների թիվն ընդամենը 300 էր, 2013-ին այդ թիվը հասել է 809-ի, ու դա դեռ այն դեպքում, երբ ֆերմայում ամսական 15-ից 20 անասուն է մորթվում։ Lamax ընկերության խոշոր եղջերավորների ֆերմայի մոտ 800 գլուխ կովերը սիմենթալ ու հոլշտեն տեսակի են, սիմենթալ տեսակի կովերը մսակաթնատու են, իսկ հոլշտեն կովերը միայն կաթնատու, նրանց կաթնատվությունը այս ֆերմայում ամենաշատն է, հասնում է օրական 30-ից 50 լիտրի։ Ֆերմայի բոլոր եղջերավորները կարգի համաձայն անձնական համարանիշներ ու չիպեր ունեն։ Այս սարքը ամրացվում է ֆերմայում հայտնված ցանկացած նոր բնակչին ու միայն դրանից հետո նա դառնում է մեծ ընտանիքի լիակատար անդամ։ Չիպերում է պահպանվում յուրաքանչյուր անասունի մասին ամբողջ տեղեկատվությունը, սկսած քաշից, առողջական վիճակից, կաթնատվությունից, ընդհուպ մինչև նախնիների մասին տեղեկություններ։ Lamax ընկերության ֆերմայում տարբերվում է նաև անասունների համար պատրաստվող կերակուրը։ Ի դեպ, կերակրի մեջ օգտագործվող արվույտը Lamax Group-ը աճեցնում ու մշակում է նույնպես իր տարածքում։ Ֆերմայի կովերն ունեն նաև հատուկ սննդակարգ։ Յուրաքանչյուր տարիքի անասուն կերակրվում է հատուկ բաղադրատոմսով պատրաստված կերով։ Մենք տնտեսությունում ստեղծում ենք, կուտակում ենք հյութալի և կոշտ կերեր, սիլոս, սենաժ, ձերք ենք բերում հատիկային կուլտուրաներ, գարի, եգիպտացորեն, և այդ բոլորից ստեղծում ենք կերախառնուրդ, ունենալով ժամանակակից մեխանիզմ, այս կերախառնիչը, որը այդ բոլոր կերերը իր մեջ խառնում է, ստացում է մի համասեր մասա, կերային մասա, որը կենդանիների կողմից ավելի լավ է յուրացում և ապահում է ավելի բարձր մթերատվություն։ Արվույտն ու հատիկավոր բույսերը միասեռ մասա դարձնող սարքը նաև հավասար չափաբաժնով օրական 2 անգամ բաժանում է կերակուրը բոլոր գոմերում։ Ի դեպ, գնելով գյուղացուց հատիկավոր բույսեր, ընկերությունը լուծում է նաև նրանց ապրանքի իրացման խնդիրը։ Կուշտ ուտելուց հետո ֆերմայի կովերը կարող են դուրս գալ հատուկ իրենց համար նախատեսված զբոսայգի, որտեղ նրանք ազատ մուտք ու ելք ունեն։ Ազատ մուտք ու ելքից չեն օգտվում սակայն կովերի հենց հարևանությամբ բնակվող ֆերմայի 80 ծուլերը, որոնք արդեն պատրաստի մսացու են։ Առանձին սրահում են գտնվում նաև մի քանի ամսական հորթերը, որոնք օրական 2 անգամ կերակրվում են միայն անարատ կաթով։ Մյուս հարևան գոմում են ծնել պատրաստվող կովերը։ Ի տարբերություն մյուս կաթնատու կովերի, նրանց առանձին են կթում, դա ևս պարտադիր պայման է։ Հորթի լույս աշխարհ գալուց 1 ամիս առաջ նրանց բերում են այս կացարան։ Աշխատակիցները կես կատակ, կես լուրջ գոմն անվանում են ծնարան, որտեղ կովերին հետևում են առանձնահատուկ ուշադրությամբ։ Հորթի ծնվելուց հետո էլ կովերը այստեղ են մնում ևս 1 շաբաթ, հետո միայն միանում մյուսներին։ Խոշոր եղջերավորների ֆերմայում մեծ ուշադրություն է դարձվում նաև անասունների հիգիենային։ Գեղտամաքրման համակարգը ֆերմայում արդեն 6 տարի է ավտոմատացված է։ Գոմերի մաքրումը կատարում է սկրեպերային համակարգով, կովերի կանգնելու տեղերը մաքրվում են ավտոմատացված համակարգով, որից հետո աղբը տեղափոխվում է հորեր, հետագայում պլանավորված ունենք ստանալ բիոգազ, առայժմ այդ գոմախ տեղափոխում ենք հատուկ տեխնիկաներով դաշտ պարարտացնելու նպատակով։ Ի դեպ, ֆերմայի բոլոր անասունները գրաֆիկով անցնում են պրոֆիլակտիկ միջոցառումների բլոկ, որը բաղկացած է 4 փուլից։ Առաջինը մատղաշի խմբի կառավարումն է, այս փուլում կենդանիներին արվում է անդրաժեշտ վակցինացիաներ և տարվում է պայքար արտաքին և ներքին մակաբույսների դեմ։
Երկրորդ փուլը մաստիտի դեմ պայքարն է։ Սարվում է, որպիսի կաթը սանիտարապես մաքուր լինի։ Երրորդը կճղակների մշակումն է։ Այն նպաստում է անասունի կաթնատվության ավելացմանը։ Եվ վերջին 4-րդ փուլը գովերի վերարտադրողական կառավարումն է։ Lamax ընկերության խոշոր եղջերավորների ֆերմայում 240 կաթնատու կով կա։ Օրական 2 անգամ, առավոտյան եւ երեկոյան նրանք անցնում են այս ճանապարհը։ Շնորհիվ նորացված համակարգի կթի սրահում միանգամից կտվում է 24 կով։ Նրանց վրա ամրացված չիպերն այստեղ են պետք գալիս։ Դրանք ֆիքսում են, թե որ կովը օրական քանի լիտր կաթնատվություն ունի։ Կթի ընթացքում կատարվում է կաթի անմիջական անալիզ, որի դեպքում, եթե հայտնաբերվում է անորակ կամ հիվանդ անասուն, անմիջապես հեռացվում է հոտից սելեկցիայի միջոցով, որը հսկում է կենտրոնական համակարգչի միջոցով։ Հավանություն ստացած կաթն էլ անցնելով ոսկագծերով ճանապարհին արդեն ֆիլտրվում է, հետո նոր լցվում սառնարան։ Օրական հանձնվում է արտադրության 4-5 տոննա կաթ։ Արտադրամասը նույնպես Lamax Group-ի կաթնամթերքի գործարանն է։ Մարիլան այն ստեղծվել է 2010 թվականին։ Կաթով լի մեքենան ֆերմայից գալիս ու կանգնում է իր համար նախատեսված հատուկ տեղում։ Կաթը մթերելու համար շատ բան անհրաժեշտ չէ։ Միայն խողովակը ամրացնում են ավտոմեքենային եւ վերջ։ Կաթը մթերվում ու կաթնամթերք է դառնում ամբողջությամբ ավտոմատացված եղանակով, առանց մարդու միջամտության։ Աշխատակիցները Մարիլայի գործարանում հետևում են աշխատանքին միայն էկրանների միջոցով։ Կաթը մթերելու ընթացքում հաշվիչ սարքը ֆիքսում է, թե քանի լիտր կաթ մտավ գործարան։ Երկու մեծ տարաների մեջ կաթը սառեցվում է 4 աստիճանում 0-ից բարձր։ Հաջորդ տարայում կաթը մաքրվում է ու ըստ տեսականու արտադրման քանակի բաժանվում է տարբեր տարաների մեջ։ Բոլոր տարաներում հումքը սկզբում ստանում է անհրաժեշտ յուղայնություն, հետո համասեռացվում է ու պաստերելիզացվում։ Այնուհետև կաթնամթերքի պատրաստման համար նախատեսված զանգվածը սառեցվում է, որպեսզի այն մակարդվի ու նոր միայն ուղարկվում տարայավորման։ Արդեն պատրաստի պատեթավորված կաթնամթերքը 0-ից բարձր 2-ից 6 աստիճանում մնում է սառնարանում մինչև իրացման ուղարկելը։ Մարիլ անկերության կաթնամթերքի մեջ հավելումներ չկան, այն պատրաստված է 100% կաթից, այդ իսկ պատճառով պիտանելության ժամկետը խիստ սահմանափակ է։ Մթերված կաթից արտադրված ապրանքները երացվում են Սյունիքի մարզում, ինչպես նաև Երևանում։ Մեր կողմից արտադրվող արտադրանքների պահպանման ժամկետը սուղ են այն պատճառով, որ նրանք արտադրվում են բացառապես անարատ կաթից։ Մարիլ անկերության կաթնամթերքի պիտանելության ժամկետն է. Թթվասերին 5 օր կաթ, 3 օր կաթնաշոր, 4 օր կամաց մածուն, 7 օր մածուն, 7 օր պանիր, 20 օր։ Կաթնամթերքը հենց գործարանում ամեն օր անցնում է լաբորատորիական զննում։ Ստուգվում է կաթի յուղայնությունը, թթվայնությունը, ջրի առկայությունը։ Բացի այս ստուգումից Մարիլայի կաթնամթերքը ստուգում է անցնում նաև սանեպիդկայանում և ստանում արտոնագիր։ Կաթնամթերքի գործարանը նոր ստեղծման պահին ամսական ստանում էր 90-ից 100 տոննա կաթնամթերք։ Հիմա արդեն ժամանակները փոխվել են։ 3 տարի անց գործարանը 1 ամսում արտադրում է 150 տոննա կաթնամթերք։ Գործարանը գերմանական նորագույն Շվայտեկ, Բերտոլի, Տաուրաս, Ֆենիքս ընկերությունների սարքավորումների շնորհիվ ունի շատ ավելի մեծ հնարավորություններ ավելի շատ արտադրանք տալու համար։ Սակայն Մարիլ ընկերությունը ունի մի սկզբունք։ Արտադրանքի համար օգտագործվում է միայն սեփական ֆերմայից բերված կաթը։ Համոզված լինելով սեփական արտադրության, այլ ֆերմաներից կաթ չի մթերում։ Այդ իսկ պատճառով արտադրության քանակը ավելացնելու համար Lamax ընկերության խոշոր եղջերավորների ֆերմայից անհրաժեշտ է կաթի մթերման ավելին մեծ քանակ։ Ելնելով մեծ պահանջարկից մեր կաթնամթերքի նկատմամբ, մենք առաջիկայում ձեռք կբերենք 50-ից 100 գլուխ խոշոր կաթնատու եղջերավորանասուններ ու կբավարարենք մեր հասարակության պահանջմունքները և ավելի շատ կաթնամթերք արտադրելով։ Կաթնամթերքի արտադրամասում ամեն օր արտադրությունն ավարտելուց հետո տեղի է ունենում մաքրման գործընթացը 4 փուլով։ Ոսկագծերը արտադրությունում առկա բոլոր տարաները մաքրվում են կաուստիկ սոդայով, ապա ազոտական թթվով։ Հետո ոսկագծերը ողողում են։ Արտադրությունը սկսելուց առաջ ոսկագծերն ու տարաները կրկին մանրազերծվում են։
Կրկին Մարիլա անվամբ ու կրկին գերմանական հոսքագծերով հենց կաթնամթերքի գործարանի հարևանությամբ է գտնվում մսամթերքի գործարանը։ Այստեղ տեխնիկան գերմանական Վեմակ, Մայա, Շեյդելման, Կոլբե, Վեբոմատիկ, Շուհներ, Սկուրտեր ընկերությունների արտադրության սարքավորումներն են։ Աշխատանքը մսամթերքի գործարանում ամեն առավոտ սկսվում է մթերման գործընթացից։ Միսը մթերումից հետո նախ կշռվում է, կտրտվում ու սառեցվում։ Միայն պատրաստումից մի քանի րոպե առաջ արդեն սառեցված միսը կրկին կտրատվում է և ուղարկվում մսաղած։ Մի քանի քայլ այն կողմ գործարանի ամենապատասխանատու աշխատանքն է արվում։ Երշիկեղենի խյուս պատրաստելը հատուկ կենտ մարդկանց է վստահված։ Չափազանց կարևոր է ոչ միայն համեմունքների ու մսի չափաբաժինը, այլ նաև պատրաստման տեխնոլոգիան, ընդհուպ միջև ջերմաստիճանն ու խյուսը խառնելու պտույտների քանակը։ Կարևոր նշանակություն ունի պտույտների քանակը, մի պտույտ ավել պակաս, մեծ նշանակություն ունի երշիկի որակի վրա։ Իր ճիշտ համաստանալուց հետո ֆարշը գնում է փաթեթավորման։ Այստեղ նույնպես ամեն ինչ արվում է ապահովելով մարդու նվազագույն միջամտությունը։ Փաթեթավորելուց հետո մսամթերքը ուղարկվում է հատուկ սառնարաններ կամ ծխեցման երշիկի վերջնական համն ու հոտը ստանալու համար։ Գործարանի գոյության 3 տարվա ընթացքում Մարիլան արդեն արտադրում է 17 տեսակի երշիկ։ Տեսականից արդեն իսկ պարզ է դառնում, որ ընկերությունը հոգացել է անգամ ամենաքմահաճ սպառողի ճաշակի ու նախասիրության մասին։ Մարիլա ընկերության մսամթերքի տեսականի, խոզի մսից դելեկատեսներ, սիրողական եփած երշիկ, սերվիլատ, եփած ապխտած, սարդելկա շպիկաչի, մոսկովյան եփած ապխտած, նրբերշիկ կաթնային, որսորդական կիսաապխտած, Կրակովյան կիսաապխտած երշիկ, բժշկական եփած երշիկ, բրանշվեգյան հում ապխտած երշիկ, բաստուրմա։ Ընկերության աշխատակիցները չեն հերքում, որ Մարիլայի մսամթերքն ավելի թանկ է, քան մյուս ընկերություններինը, սակայն այդ փաստը արդարացված է։ Երշիկը պետք է լինի մսի գնից բարձր։ Իսկ այն երշիկը, որ մսի գնից ցածր է, դա ամենաանվորակ միսն է, ներմուծված միսն է։ Վերցնենք օրինակ Կրակովյան երշիկը։ Շուկայում այս երշիկի 1 կիլոգրամն արժե 2500 դրամ։ Մարիլա ընկերության Կրակովյան երշիկի 1 կիլոգրամը 4715 դրամ է։ 1 կիլոգրամ երշիկի համար անհրաժեշտ է խոզի միս 300 գրամ, գինը 776.40 դրամ, տավարի միս 540 գրամ, գինը 1620 դրամ, համեմունքներ ու այլ հավելումներ 223 գրամ, գինը 425.60 դրամ, հավելյալ ծախսեր, գազ, ջուր, էլեկտրաէներգիա 554 դրամ, ընդհանուր գումարը կազմում է 3376 դրամ, այս թվին ավելացնենք ընկերության շահույթը 10% 338 դրամ և ավելացված արժեքի հարկը 74 դրամ, գումարը կազմեց 3788 դրամ։ Հաշվարկն ակնհայտ ցույց է տալիս, 1 կիլոգրամ Կրակովյան երշիկը չի կարող ավելի էժան լինել, քան 3788 դրամը։ Գործարանի սկզբունքը պահպանելու ու միայն անարատ տեղական միս մթերելու համար Lamax Group-ը, բացի խոշոր եղջերավորներ ֆերմայից, ունի նաև խոզաբուծարան։ Խոզաբուծարանում մոտ 500 գլուխ անասուն կա, 5 վարաս, 40 մայր խոզ, 280 խոչկոր և 180 մորթման ենթակա խոզ։ Այնինչ ֆերմայի ստեղծման պահին 4.5 տարի առաջ խոզերն ընդամենը 15 էին։ Նրանք առանձնացված են սեռահասակային կատեգորիաներով։ Միայն շատ փոքրերն են, որ իրենց մայրերից չեն հեռանում։ Խոզերի մոտ գոյություն ունի այսպիսի կարգ. Յուրաքանչյուր խոչկոր իր վերցրած պտուկը միջևերջ պահում է իր համար, ոչ մի այլ խոչկոր իր պտուկը չի օգտագործում։ Հազիվ նույնիսկ եթե սկսեն ասեք ուրիշ խոչկորների, որ որ մնացած կամ բան, կռիվը առաջանում, ասիկ կորուստը կմեծանա, դրա համար մենք միշտ ձգտում ենք իրենց առանձին կացոցներում պահել։ Նատաշան Lamax Group-ին պատկանող խոզաբուծարանի ամենախոշոր խոզն է։ Ի տարբերություն իր ընկերների, նա ոչ թե իր կացարանում է, այլ բակում, ազատ զբոսնում է։ Այս հնարավորությունը նրան պատահական չէ տրված։ Հղի խոզը շուտով խոչկորներ կունենա։ Ընդհանրապես բնության մեջ հղիների նկատմամբ գոյություն ունի հատուկ խնամք կենդանական աշխարհում։ Այդպես նաև մենք բարում ենք մեր խոզաբուծական ֆերմայում հղիության շրջանում և միջ հղիությունը իրենք անցեկացնում ազատ վիճակում։ Փորձը ցույց է տվել, որ այդ ժամանակաշրջանում հղիությունը երբ տևում է մոտ 4 ամիս,
առոտ սերում դա ստացում։ Խոզերին ֆերմայում կերակրում են օրական 2-ից 3 անգամ։ Կերը պատրաստվում է միայն եգիպտացորենից, գարիից, վարսակից, ծորենից ու կաթի սիճուկից։ Հորմոնալ հավելումներ կենթանիների արհեստական աճ ապահովելու համար ուղղակի հակացուցված է։ Խոզերին լողացնում են կրկին օրական 2 անգամ, ու չնայած բոլոր հիգենիկ կանոնների պահպանմանը, մինչև դեկտեմբեր պատրաստ կլինի նոր խոզաբուծարանը, որը հագեցած կլինի եվրոպական արտադրության նորագույն սարքավորումներով։ Նոր խոզաբուծարանում առաջին անգամ Հայաստանում կկիրառվի նաև օդափոխության նոր համակարգ։ Նոր համակարգը կեղտոտոթը ոչ թե սովորականի նման կբարձրացնի վերև ու դուրս կհանի օդամղման համակարգի շնորհիվ, այլ կիչեցնի ներքև, կտանի գետնի տակ ու խողովակների միջոցով դեպի հատուկ հորեր։ Նոր կացարանում միանգամից տեղավորվելու են 1800-ից 2000 գլուխ խոզ, ինչի շնորհիվ ֆերման ամսական 18 տոննա մսի արտադրողականություն կունենա։ Նպատակ ունենալով էլ ավելին լայնել ընկերությունը ու ավելացնել Lamax Group-ի արտադրողականությունը, 2011 թվականին ընկերությունը ձեռք բերեց նաև 2000 գլուխ ոչխար։ Lamax ընկերությունը ընդհանուր առմամբ ունի 3 մեծ անասնաֆերմաներ, որտեղ ընդհանուր առմամբ կա 11300 գլուխ անասուն, խոշոր եղջերավորներ 800 գլուխ, 100 գլուխ Հոլշտեին, 700 Սիմենթալ, խոզեր 500 գլուխ, ոչխարներ 10000 գլուխ, մանր եղջերավորների մորթման արտադրամաս, տարածքը 1.5 հեկտար։ Նախ ամենասկզբից, աշխատանքի մտնելուց առաջ մորթարանի աշխատակիցները ամբողջությամբ զգեստափոխվում են, հատուկ համազգեստը, գլխարկը, կոշիկները մուտքից առաջ պարտադիր են։ Մյուս անցման կետը ախտահանման կետն է, կանաչ լույսը վառվում է միայն մանրեազերծումից հետո։ Շենքի մյուս կողմից մուտքը հատուկ ոչխարների համար է, գործարան մտնելուց առաջ նրանք նախ կշռվում են ու անցնում բուժզննում։ Մորթման գործընթացը հենց սկզբից կատարվում է ավտոմատացված եղանակով։ Գլուխը կտրելուց հետո ոչխարներին ոտքերից ամրացնում են կախիչից ու գլխի վայր ուղարկում են դեպի մորթման բուն գործընթացի։ Մի քանի պրոֆեսիոնալ մորթողներ առանձնացնում են անասունների ներքին օրգանները։ Ի դեպ, աղիքները հետագայում մշակվում ու դառնում են երշիկեղենի հումք։ Հաջորդ կետում հանվում է ոչխարների կաշին և բուրդը։ Ընկերությունը, ի դեպ, նպատակ ունի հետագայում ստեղծել նաև բրդի վերամշակման կետ։ Արդեն պատրաստ մսացուն հենց նույն վիճակով տեղափոխվում է սառնարան, որից հետո էլ ըստ պահանջարկի կամ ամբողջական վիճակով տեղափոխվում է մեքենայի մեջ կամ էլ կտրատման ու փաթեթավորման սենյակ։ Փաթեթավորումը հատուկ գերմանական մեխանիզմ է, վերջին տեխնիկայի վերջի խոսքն է անդորում, ոչ թե մենակ փաթեթավորում, այլ հերմետիկ փակումը եւ երկար ժամանակ կարող պահել, դա չի քչի։ Մորթված ոչխարի միսը արտահանվելու է նաև Իրան ու հենց այդ պատճառով բացի հայ մասնագետներից մորթարանում կաշխատեն նաև 3 իրանցի։ Վիզը կտրողը միայն որպես կտրումը այնքան որ արյունն թափվի։ Իրանց անասնաբուժը, որը միջև կտրելը ստուգում է ոչխարի առողջական վիճակը, եւ մորլը իրանց մոտ ընդունված է։ Եթե այդ մարդիկ չլինեն, մեր կտրտած միսը, այսօր այս պահին դուք որ նայում եք այս միսը, իրանք չեն տանը, որովհետև իրանք չեն կտրել վիզը։ Ի դեպ, ոչխարների մորթարանը նորամուծություն է Հայաստանում։ Հայ մասնագետներին տեխնոլոգիային ավելի լավ ծանոթացնելու համար Lamax Group-ը պարբերաբար Հայաստան է հրավիրում եվրոպացի մասնագետների։ Բոլոր մասնագետները, ովքեր աշխատում են այստեղ, հասկացել են աշխատանքի բնույթը ու արդեն լավ են տիրապետում իրենց գործին։ Տեխնիկան նույնպես այստեղ բարձրորակ է, ամեն ինչ կատարվում է արագ և որակով։ Lamax Group-ի ոչխարների մորթարանում աշխատանքները դեռ նոր են սկսվել։ Այստեղ օրական ստանում են 3000 կիլոգրամ միս։ Ընկերությունը վստահեցնում է, որ մսի քանակը կարող է ավելանալ ըստ պահանջարկի։ Գործարանը հնարավորություն ունի 1 օրում ստանալ 12000 կիլոգրամ միս։ Ամբողջ ստացած միսը այսօր գործարանը արտահանում է միայն իրանական շուկա, սակայն ընկերության մյուս արտադրանքները բացառապես տեղական շուկայի համար են։ Հենց դրանց իրացման համար էլ Lamax Group-ը ստեղծել է Կատմատ ՍՊՆ իր Սյունիքի բարիքներ խանութներով, 4 խանութները, որտեղ մշտապես կարելի է գտնել ընկերության թարմ ու որակով արտադրանքի բազմազան տեսականին, գործում են Կապանում և Երևանում։
Բացի Սյունիքի բարիկներ խանութ սրահներից Մարիլայի արտադրանքը կարելի է ձեռք բերել մայրաքաղաքի մի շարք այլ խոշոր խանութներում։ Ամփոփելով Lamax Group-ի անասնապահական ու արտադրական գործունեությունը ստանում ենք հետևյալ պատկերը։ Կովեր 800 գլուխ, արտադրանքը, կաթնամթերք, մսամթերք, սպառումը, տեղական շուկա։ Խոզեր 500 գլուխ, արտադրանքը, մսամթերք, միս, սպառումը, տեղական շուկա։ Ոչխարներ 10,000 գլուխ, արտադրանքը, միս, սպառումը, իրանական շուկա։ Lamax Group-ի ու դրա կազմում գտնվող ընկերությունների ստեղծողը գործարար Մաքսիմ Հակոբյանն է։ Իր բազմամյա փորձի ու աշխատանքային գործելավոճի օրինակով նա հստակ նպատակով արտադրել անարատ ու առողջ սնունդ ստեղծեց այս ընկերությունը ու կարճ ժամանակում հասավ ցանկալի արդյունքների։ Lamax Group-ում աշխատակիցների թիվը այսօր արդեն հասնում է 200-ի։ Ընկերության հիմնադիրները հիմնականում խոշոր ներդրումները անելուց հետապնդել են երկու խնդիր. առաջինը լուծել սոցիալական խնդիր, ստեղծել աշխատատեղ, և երկրորդը, որ մեր տարածաշրջանում, ինչպես նաև հանրապետությունում, մեր բնակությունը կարողանա օգտվել մաքուր բնական անարատ սննդամթերք։ Ճիշտ է, իր նպատակին Lamax Group-ը դեռ ամբողջությամբ չի հասել, քանի որ Մարիլ անկերության կաթնամթերքի և մսամթերքի գործարանները առանց հավելյալ ներդրումների նույն հնարավորություններով արտադրանքի քանակը կարող են ավելացնել երկու անգամ, սակայն առաջին, բայց վստահ քայլերն արդեն ստացված են համարում։ Ընկերությունը գնում է նրան, որ ավելացնի ծավալները, որպեսզի կարողանանք լիարժեք օգտագործել երկու արտադրամասերի հզորությունները, միաժամանակ նաև ավելացնելով խանութների քանակը ավելացնենք իրացման ծավալները։ Առաջիկա ծրագրերի մեջ է մտնում նաև Սյունիքի բարիկներ խանութների ցանցի ընդլայնումը, որը միևնույն ժամանակ կավելացնի իրացման ծավալները։ Այս ամենի հետևանքով էլ բնականաբար կավելանան նաև բազմաթիվ աշխատատեղեր։ Հավատարիմ մնալով իր սկզբունքներին, Lamax Group-ի հիմնադիրները վստահեցնում են, որ շարունակելու են իրենց պատասխանատու գործը, հասնելու են էլ ավելի մեծ բարձունքների, միևնույն ժամանակ երբեք չդավաճանելով կարգախոսին. որակ գնից բարձր։ Lamax Group